Բարև ձեզ, սիրելի քուր եղբայրներ։ Այսօր խոսենք նորից հարցերի պատասխան թեմա, սիրելիներ, հարցերը շատ-շատ են։ Ես կընտրում եմ ամեն հարց տվող թող համբերատար սպասի, որտեղ բոլորի հարցերին ես կպատասխանեմ, միայն ժամանակի առումով մի քիչ ձգձգվում է, որտեղ իրոք ֆիզիկապես ես չեմ հասցնում, սիրելիներ, բայց անպայման կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին։ Միշտ ապեք, սիրելիներ, ժամանակը մեր դեռ ունենք, որովհետև ամեն բան մենք չենք կարա միանգամից սովորենք մեկ օրվա մեջ բոլոր աստվածաշունչ ուսումնասիրենք, կամ թեկուզ ինչ-որ մի մասեր։ Աստվածաշնչի մեջ գրված ամիսը ստեղ կա, որ ասում է շատակերությունը մեղ կա, մարդիկ ֆիզիկապես, այսինքն մարմնավոր են հասկանում սա, բայց սա էր հոգևոր իրանշանակություն, իր իմաստ ունի, սիրելիներ, որովհետև շատակորությունը, մենք հիմի որ խոսում ենք, կարդում ենք աստվածաշունչը, մենք կերակրվում ենք, այսինքն մեր հոգին կերակրվում է այս աստվածաշնչյան խոսքերով, որը Հիսուս Քրիստոսն է, Հիսուս Քրիստոսն ասեց, ով որ ինձ չուտի, կյանք չի ունենա իր մեջ։ Եվ շատակերությունը մեղ կա, որովհետև սիրելիներ, մենք չենք կարա մի շաբաթվա կերակուրը մի օրում ուտենք։ Հիսուս Քրիստոսը իր հայր մեր աղոտքի ժամանակ, երբ որ սովորացնում էր աշակերտներին, ասաց, որ այսպես աղոտ կարեք, մեր ամեն օրվա կերակուրը այսօր է մեզի տուր։ Դրա համար, սիրելիներ, միշտ ապեք, երևի սենց ապեք, երևի ընթացքը ժամանակ ապեք, որ դուք մտածեք դրա վրայով, ես հարցերը հերթականությամբ ամեն մեկը կպատասխանեմ և ամեն մեկս էլ տիրոջ մոտ կլինենք, սիրելիներ, որպես հոգիով, ոչ թե մարմնով։ Ես ուզում եմ կարդալ այսօրվա հարցը, որը ուղղել են ինձ, սիրելիներ, ես կկարդամ հարցը, ամեկի շինության համար, ամեկս էլ լսենք, հետո նոր կանցնենք պատասխանը, սիրելիներ։ Հարց տվողը այսպես է դիմել ինձ. Եթե հայտություն ունեք 7 կնիկների հետ կապված, կխնդրեի մեկնաբանել։ Եթե հայտություն ունեք 7 կնիկների հետ կապված, խնդրում եմ մեկնաբանեք։ Կակրած այս 7 կնիկների մասին գրված է հայտնություն 6-7-րդ գլուխների մեջ, 5-6-3-րդ գլուխների մեջ, սիրելիներ։ Հիմա կարդանք ամեն ինչը հերթականությամբ։ Իհարկե այս հարցը մի քիչ բարդ հարց է, ես նկատի ունեմ բարդ խորը հարց է, մարդու ներսի աշխարհի հարցն է, բայց ես կպատասխանեմ, ես գիտեմ, որ դուք էլ լսողը կլսի ու կհասկանա, սիրելիներ, որտեղ աստվածաշնչի ամեն մի խոսքն էլ բարդ է չհասկացողի, չիմացողի համար։ Դրա համար ես գիտեմ, որ եթե հարցը տվել ես, սիրելի հարց տվող, ուրեմն քո համար բարդ չի լինի սա, որտեղ դու հետաքրքրվում ես դրանով, դու նայում ես դրա և Աստված անպայման կպատասխանի քեզ ու կհասկացնի քեզ այս 7 կնիկների մասին։ Թող Տերը փառավորվի։ Ամեն բանից առաջ եկեք աղոտ կանեք, սիրելիներ, որ աղոտքով, տիրոջ ներկայությունով, թեև Տերը միշտ մեր հետ ներկա է, բայց աղոտ կանեք, թող սա լինի մեր համար սովորություն, սիրելիներ, որ Տերը լսի, Տերը բաց անի մեր միտքը, մեր աչքերը, մեր սիրտը, սենց ասած խոնարհեստի իր խոսքի առաջ, որպեսզի մենք հասկանանք իր խոսքը, սիրելիներ, որովհետև հենց կակրած այս հայտության 7 կնիկների մասին խոսքը սրտի խոնարհության մասին է։ Հայր, շնորհակալ ենք քեզանի, շնորհակալ ենք այս րոպեների համար, իմ Տեր, շնորհակալ ենք, որ դու մեր հետ ես, մեզ անհանգստացնում ես քո խոսքը խորին հասկանալու համար, ամենակարող իմ Տեր, դու թույլ չես տալիս, որ մենք կարդանք որպես պատմություն այն, դու թույլ չես տալի, որ կարդանք ու անցնենք այդ խոսքը, ուստի խնդրում եմ, որ քո Սուրբ Հոգիի զորությունով օգնես մեզ ճիշտը հասկանալու, մեր սրտերը խոնարհեցնես խոսքիդ առաջ, ամենակարող իմ հայր, որպեսզի լսելով լսենք ու լսենք, իմ Տեր, քո խոսքը, որպեսզի լսելով լսենք ու հասկանանք քո խոսքը, ամենակարող իմ Տեր, եւ այդ մեր լսած խոսքը, այդ մեր հասկացած խոսքը թող առաջնորդի մեզ այս կյանքի մեջ, իմ Տեր, փառքե, շնորհակալ եմ, ես ամենը խնդրեցի քո որդի Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Ձենը 7 կնիկների մասին, 7 կնիկների համար, ես հայտության հետ ամենաառաջի գլխի առաջի համար է ուզում եմ կարդամ, ամեկի շինության համար, որ մենք բոլորս էլ հասկանանք, իմանանք, թե ինչ է հայտությունը, ինչի է բարդ գրված հայտության գիրքը, ինչի է ընդհանրապես աստվածաշունչը բարդ գրված։ Տեսեք, հայտության գլուխ առաջի, հենց առաջի խոսքից, Հիսուս Քրիստոսի հայտնությունը, որ Աստված տվավ իր ծառաներին ցույց տալու, ինչ որ շուտով պիտի լինի, և իմացեց իր հրեշտակի ձեռովը ուղարկել իր Հովանես ծառային։ Հիսուս Քրիստոսի հայտնությունը, մենք ամենքս էլ գիտենք, որ Հիսուս խոսքն է,
Աստված Աստծո բերանից դուրս եկած խոսքն է Հիսուսը, որը փրկում է մարդուն, որով այս խոսքով ճանապարհն է դեպի Աստված։ Այս խոսքով է մեր ապաշխարությունը, այս խոսքով է մեր մեղքերի ներելը, այս խոսքի արյունով, այսինքն այս խոսքը կատարելով է մեր մեղքերի ներումը կատարումսի ներել։ Սա պետք է մենք հասկանանք։ Եվ Հովհաննես առաքյալը հենց ամենաառաջի գրքի ամենահամարի մեջ, առաջի համարի մեջ ասեց, որ Հիսուս Քրիստոսի հայտնությունը, այս խոսքերը, որ գրված է Աստուբերանից դուրս եկած խոսքերը, մենք չենք հասկանում, ամեն մարդ չի հասկանում, սիրելիներ, չի կարողանա հասկանա մարմինը։ Հասկացեք, գառը գելին չի կարա հասկանա, գելն էլ գառին չի կարա հասկանա, խավարը լույսին չի կարա հասկանա, լույսը խավարին չի կարա հասկանա, արդար մարդը անարդարին չի կարա հասկանա, թե ինչ արդարը կմտածի անդադ, ինչի անարդարություն անեմ, ինչի չի իր քրտինքով բավարարվեմ իր աշխատանքով, իսկ անարդար մարդը չի կարա հասկանա արդարին, կասի հիմար են էշ են սրանք, ես ինչ են, իրար հակառակ են սրանք, սիրեն է, սենց մտածեք, այդպես էլ մարմինն ու հոգին իրար հակառակ են, Աստվածու մարդ իրար հակառակ են, Աստվածու Ադամը իրար հակառակ են, սիրեն է, Ադամն ասեց, Աստված ասեց, Ադամ չուտես, Ադամը հակառակ ասուն իր ցանկությանը լսելով կերավ։ Եթե ինքը կատարյալ էր Ադամը, գրված Աստվածաշնչի մեջ, որ կատարյալ մարդը ուզենա էլ մեղք գործի, չի կարա գործի, բայց Ադամը կատարյալ էր ու մեղք գործեց, նա կատարյալ էր իր հասակի մեջ, բայց ինքը չուներ Քրիստոսի հասակը, երկրորդ Ադամը չէր դեռ, մի խոսքով լավ, սա ուրիշ թեմայա սիրելին էր, տեսեք, 7 տկնիկների մասին Հիսուս Քրիստոսի հայտնությունն է, 7 տկնիկների մեջ թաքնված։ Հիմա մենք ուսումնասիրենք մի փոքր 7 տկն, այսինքն տկնիկների մասին, եւ մի փոքր էլ կխոսենք 7 թվի մասին։ 7 թիվը Աստվածաշնչի մեջ շատ տեղեր է գրված, իներ շատ-շատ տեղեր։ Հայտության գրքի մեջ լիքը տեղեր կա 7-ի մասին, 7 տկնիկները, 7 ճրագակալները, ասում 7 աչքերը, 7 հոգիները, 7 հրեշտակները, 7 փողերը, ընդհանրապես Աստվածաշնչի մեջ 7 պտույտ տվեցին Երիքովի շուրջը, նոր Երիքովի պարիսները փլվեցին, 7 անգամ Հակոբը խոնարհվեց Եսավի առաջ, 7 տարի Հակոբը Լաբանի համար աշխատեց, 7 մի հատ էլ 7 տարի աղջիկների համար իրա, 7 թիվը շատ-շատ է շեշտվում, հետո Աստված 7 օրում 6 օր աշխատեց, 7-րդ օրը հանգստացավ, պատվեր տվեց, որ 7 տարի գործես քո հողը, երկիրը եւ 8-րդ տարին հանգստանաս, 7 տարի պետք է աշխատեր, մի խոսքով 7 օրում արարեց Աստված երկինքը, երկիրը եւ ամեն ինչ 6 օրում, եւ 7-րդ օրը հանգստացավ, 7 օրը 7 թիվը կատարության թիվն ասիրներ, հասկանանք սա, որ 7 թիվը 7 փուլերն են, մեր ապաշխարության, մեր ներսի աշխարի մեջ ապաշխարության փուլեր կան, որ փուլից փուլ ենք անցնում, սրբությունից սրբություն ենք անցնում, փառքից փառք ենք անցնում, սա ասում Աստվածաշունչը սիրելիներ, եւ կնիկներն էլ, կնիկների մասին ես կուզեմ այստեղ համարներ եմ հանել կնիկների համար, Հովհանես 3-րդ գլուխ 33-րդ խոսքում գրված է սիրելիներ, նրա, այսինքն Հիսուս Քրիստոսի վկայությունը ընդունողը կնքես, թե Աստված ճշմարիտ է։ Տեսեք, կնիք, ես ուզում եմ հասկանանք կնիք բառի խորությունը, միտքը ինչ է նշանակում կնիք, Աստվածային կնիք։ Տես ֆիզիկական երկրի վրա մարմնավոր կնիքը, պեչատը ասենք ասած, երբ որ դնում են, երբ որ մեկը մի տուն պեչատի կամ մի հատ սեֆի դուր պեչատի կամ ինչ որ մի հատ հիմնարկություն պեչատի, պեչատը խփի, այդ պեչատը ոչ մեկ քանդելու իրավունք չունի, սիրելիներ, եթե մեկը հանկարծ քանդի կողքից, քրեական պատասխանատվության կենթարկվի ինքը, այսինքն կխախտի օրենքը ինքը, դա նշանակում է, որ չի կարա ինքը բաց անի, համապատասխան մարդիկ պետք է բաց անեն, այն մարդը պետք է բաց անի, որ սովորել է այդ ճյուղի մեջ աշխատում, ինքը իրավունք ունի բացելու դա։ Նույնպես ես կնիքները սիրելիներ, մենք պետք է իրավունք ունենանք բացելու, հիմա լավ, շտապեմ շարունակության մեջ ամեն բան հերթականությամբ կամաց-կամաց, ես խնդրում եմ դուք խորը ու ուշադիր եղեք ամեն բառին, որպեսզի ամեն բառը մեզ հասկանալի ըլնի, որովհետև մի կետ անգամ նշանագիր անգամ իզուր տեղը գրված չի ու ոչ էլ չի լնելու, որ այդ կետը չանցնի, պետք է կատարվի բոլորը, պետք է կատարվի մինչև ու չի անցնելու, մինչև կատարվելը։ Տեսեք,
Հովհանես 3-րդ գլուխ 37-րդ խոսքը. Հիսուսի վկայությունը ընդունողը կնքես, թե Աստված ճշմարիտ է։ Ես մոտավորապես բացատրեմ հիմա ամեքսեր խորը մտքեր կառնեք սիրելիներ։ Ամեն մի հավատացյալ, երբ որ ընդունում է Հիսուս Քրիստոսին, ընդունում է հավատացյալը, գնում է եկեղեցի, արդեն քայլեր է անում, նա էլ չի ասում երբեք, նա կնքում է, որ Աստված ճշմարիտ է։ Եթե մի բան կարդա չհասկանա, նա ասում է, ուրեմն Աստված տենց էր ուզում, կնքում է, որ Աստված արդար է, եթե գրած է, ես չեմ հասկանում, միևնույն արդար է, ուրեմն տենց է, կնքված է սա, հաստատված է սա։ Կամ ասենք, երբ որ գրված է, որ Աստված ջրհեղեղով երկիրը կործանեց, կամ ասենք Աստված Դավիթի մեղքի մարդ համարելու պատճառով 32,000 հոգի մարդ սպանեց մի անգամ Իսրայելի ցեղից, երբ որ մարմնավոր մենք մտածենք, մարմնավոր մարդիկ կգայթակղվենք, ասեն Աստված անարդար էր, 32,000 ինչի համար Դավիթի պատճառով իսրայելացիների սպանեց 32,000 հոգի, բայց այն մարդը, որ հավատում է Հիսուս Քրիստոսին, կնքում է, որ Աստված ճշմարիտ արեց, ճիշտ արեց, նա սխա չի անում, ասում 32,000 հոգին ճիշտ տարեց, տենց էր պետք, ասում մտքերը, ասու գիտություն, ով կարա քննի, ով կարա հասկանա, թե խի Աստված տես ցանկացավ, կնքում է ինքը, որ Աստված ճիշտ է, թե կուզ սպանել է 32,000 հոգի, բայց ինքը ճշմարիտ է, հասկանում եք, կնիկ բարի խորություն եմ ես բացատրում սիրելիներ, որ մենք հասկանանք, ով ընդունեց Քրիստոսին կնքեց, որ Աստված ճշմարիտ է, ոչ մեկ չի ասում, Աստված դե խիս ենց արեց, խին ենց արեց, բոլորը հավատացյալները, բոլորը ովքեր որ հավատում են Քրիստոսին, կնքում են, որ ճիշտ է Աստված, թեև չեն հասկանում, թեև հեռու է իրանց հասկացողությունը դրանից, բայց նրանք կնքում են, որ ճիշտ է Աստված։ Տեսեք, հաջորդը Հռոմեացիների 4-րդ գլուխ 11-րդ խոսքում, թլփատության նշանը իբր արդարության կնիք տվավ Աստված։ Տեսեք, թլպատության նշանը իբրև արդարության կնիք տվեց։ Ինչ է նշանակում թլպատություն։ Թլպատությունը մենք գիտենք նորից ֆիզիկապես, որովհետև անտեսանելին տեսանելիով, տեսանելին ստեղծեց անտեսանելից, մենք պետք է տեսանելին տեսնենք, որպեսզի հասկանանք անտեսանելին, պետք է քննենք մարմնավոր երևույթը, տեսնենք, որ հոգևորը հասկանանք, ասենք սա անպայման իմացեք, դրա համար Աստվածաշունչը ինչ որ գրված է, պետք է անպայման ոնց գրված է այնպես հասկանանք, ոնց գրված է մի տար պետք է չփոխենք, ոչ էլ ասենք Աստված ուզում էր ասել, ոչ, այդպես բան չկա, ինչ որ գրված է մենք պետք է այդպես հասկանանք, բայց հոգևոր ձևով, բայց հոգևոր ձևով, որտեղ Աստված հոգի է սիրելիներ, շատ մարդիկ խառնում են, շշկրում են, սա հոգևոր է գրված, սա խորհրդով է գրված, սա մարմնավոր է գրված, սա ուղիղ ես ոնց ասել այդպես, այդպես չի, Աստված հոգի է և չի կարա ինքը, մեկ սատանի կամքը, մեկ նրա կամքը, սատանի ուզած ձևով գրի, մեկ իրա լեզվով գրի, մեկ սատանի, ոչ, մարմնավոր խորհուրդը մահ է, գիրը սպանում է, և մարմնավոր ոչ մի բան մենք պետք է չքննենք, մենք պետք է կարդմենք մարմնավոր, մարմինը, շատերը ստե շփոթում են, ես դրա համար եմ մի քիչ ուզում մանր և խորը խոսալես թեմայի շուրջ իրեններ, որտեղ շատ մարդիկ ասում են, չէ որ մենք մարմնի մեջ ենք, բայց նրանք չեն հասկանում, որ մարմնի մեջ չես, դու Ադամ ես, դու հող ես, քո հողեղեն այն իմաստության հասկացողության մեջ կա մարմնավոր մարդ և հոգևոր մարդ, արդարություն և չարություն, բարիություն և չարություն, այս տարբերությունը պետք է հասկանանք, իսկ այս հողեն, մարմինը, մարմնավոր ենք, մարդ ենք, եւ այլը, սա սիրելիներ, Ադամն է, սա հողն է, սա անշունչ, անհասկացող մի հատ միսու արյուն է, որը ոչ մի բանի հետ կապ չունի, ամեն ինչ ստեղից է գալի, ուղեղից է գալի, հասկացողությունից է գալի մարդու։ Եթե ես ամեն ինչ ունեմ հենց հիմի, իմ ուղեղը ասենք կոմայի մեջ լինեմ, ինչ որ մի բան լինի իմ հետ, ես ոչ մի բան ոչ կտեսնեմ, ոչ կզգամ, ոչ էլ կհասկանամ, ես իմ ձեռնը, թե իմ ձեռը չի, ենքան ժամանակ միջև իմ ուղեղը սկսի աշխատել, որտեղ ուղիղն ամեն ինչ արարը, որը հենց Աստվածանից է և որը մի խոսքով։ Թլպատության կնիքը, թլպատության նշանը իբր արդարության կնիք տվեց Աստված, տեսեք, թլպատությունը մարմնի մի անդամ պոկելն է, կտրելն է, հեռացնելն է, մարմնից դեն գցելն է, սենց ասած, սա խորհրդապատկերը մասին էր հոգևոր իմաստով, մեր մարմնավոր մարդու մեջ, մեր մարմնավոր մարդու մեջ կա լիքը մեղքի հատկություններ, մեղքի ցանկություններ, մեղքեր սենց ասած Ադամի մեջ, և մենք կտրելով այդ մեղքը մեր միջից հեռացնում ենք, Հովհանեսն ասում է մեզնից դուրս եկան, բայց մեզնից չէին, մեզանից չէին, դա հենց թրպատությունն է, կտրվում է, հենց այն մեղքն է, որ մեր մեջ են, բայց մեզանից չեն, սա է թրպատության խորհուրդը։ Երբ որ ես ծխելը, խմելը, կամ ասենք անառակությունը, հարբեցողություն, հայություն, և այլ ամեն ինչ որ մի մեղք է, երբ որ ես թողում եմ, այսինքն ապաշխարում եմ,
դա թելպատությունն է, ամեն մեկը թելպատում է մի մարմնից, ամեն մեկ իմ մարմնի անդամից կտրում է, Հիսուս Քրիստոս ասում է, ձեր մարմնի անդամները կտրեք, դեն գցեք, եթե ձեզ գայթակղեցնում է, այո, բոլոր մեղքերը մեզ գայթակղեցնում է, և մենք թելպատում ենք մեզ, դրա համար այսօր ամեն մի հավատացյալ մարմնավոր աչքերով նայում ու ասում, Են էլ հավատացյալ ասես մեղ գործես, հլը նրան տես բարկացավ սրավրա կամ վիրավորեց ես մարդուն կամ բամպասում էր սրանից և այլ է կամ սուտ ասեց, սա էլ հավատացյալ ա, հենց այդ ասող մարդը ինքը թելպատությունից ա, ուզմա որ իպր արդարության կնիկ դրեց, այսինք է երբ որ դու չես բամպասում, դու արդարությունը ասու առաջից, հեզ որ թրպատվում ես, որենքը կատարում ես, մեղքեր չես գործում, դա արդարությունը ասու առաջին, իպր արդարություն դրեց, Մի խոսքով, կարդում եմ 7-րդ կնիկների մասին, հասկացանք մենք 7 թիվը և կնիկները ինչ հասկացողություն ունեն։ Եվ այս հասկացողությունը, որ մենք կարդում ենք Հիսուս Քրիստոսի հայտնությունն է, այսինքն գրի խոսքի, որը Հիսուս Քրիստոսն է, գրի հայտնությունն է, գրի վրայի քողն է, որ վերցնում ենք, որ հայտնվում է Քրիստոսը։ Իսկ այդ քողը կնիկը կնքված է, ոչ ոք չի կարող բացի, այսինքն շատերը կարդում են ու չեն հասկանում դա, կնքված է, որտեղ փակված է, հլը տեսնենք ով է բացելու այս կնիկը, սա գրված է այս գլուխների մեջ են էր, և անցնենք առաջ։ Եվ երկնքում լավ, մի քիչ երկարա ես ասեմ, դուք կկարդակ տունը և դուք կմեկնաբանեք սիրեններ, դուք կհնդեք, կվերլուծեք, երկնքում տեսա մի գիրք, աթոռի վրա նստածի, այսինքն մեր հայր Տեր Եհովայի ձեռքում, այս ձեռքում մի գիրք տեսա, Եվ հրեշտակն ասեց, ով կարա բացի ես կնիկները, 7 կնիկներով կնքված էր ես գիրկը, և ասեց, ով կարա բացի ես գիրկը, և Հովանեսն ասում է, ես տեսա, որ երկնքում, երկրի վրա, երկրի տակը, ոչ մեկ չգտնվեցավ, որ կարողանար բացել ես կնիկները, ու ես ասում է, սաստիկ լացելա, շատ լացելա, և հրեշտակը ինձ ասեց, լաց մի լինի, ոտև գտնվեց մեկը, որ կբացի ես կնիկները, կամ մի հոգի, որ կարա բացի ես կնիկները, և դա Հուդայի ցեղի արյուսներ, Հուդայի ցեղից արյուսներ, որը բացարեց այս կնիկները սիրելիներ։ Եվ շարնակության մեջ ասում է, որ դու արժանի ես բացելու այս կնիկները, որովհետև մորթվեցար, որովհետև մորթվեցար, մորթված գառ, ասում է, այստեղ մի հատ գառ իբրև մորթված, ու հրեշտակն ասում է, դու արժանի ես, որ բացես, որովհետև մորթվեցար։ Հիմա մենք հասկանում ենք, որ մենք պետք է լինենք գառ, Աստծո գառը։ Այսինքն Հիսուս Քրիստոսը, տեսեք ես մի գլխի մեջ, Հիսուս Քրիստոսին մեկ արյուծ ասեց Հուդայի, մեկ էլ մորթված գար։ Ինչա, Հիսուս Քրիստոսը մորթված գարը կամ արյուծը, ոչ, հասկացեք սրա խորուրցը, սրա հոգևոր միտքը, արյուծ որպես գազաների, կենթաների միջի ամենազորավոր, ամենաանվախ, ամենահամարցագը, ամենաուժեղն ու հաղթանակ բերողը, հաղթության հասնողը միշտ, արյուծն է, Եվ մենք էլ մեր հոգևոր աշխարի մեջ պետք է մենք լինենք հաղթանակ կրող, միշտ ուժեղ ու առնական սենց ասած։Մասինախոսը, ոչ, մորթված գառնուկը, մորթված գառնա, գառի մեջ է այս ուժը, արյուծը ուժեղ է ինքը, երբ որ մորթվում է ինքը, մորթված գառա դառնա։ Ես կբացատրեմ մի քիչ ավելի մանրամասը, որպեսզի հասկանանք։ Երբ որ ես, այսինքն ինձ, երբ որ մեկը անարգում է, դատեմ, բամպասում է, ես աղոտք եմ իր համարանեմ, ես արյուծ եմ, Աստու արյուծն եմ, Հուդայի ցեղից արյուծն եմ ես, ինձի անարգողին ես աղոտք եմ անեմ, ես արյուծ եմ, ես ուժեղ եմ, հասկանում եք, ես մորթվում եմ իր բամպասանքից, իր դատից, իր քարկոծելուց, իր խոսքերի անարգությունից, չարախոսությունից և այլ և այլ է, ինչ որ մեկի սատանայի սենց ասած, ես մորթվում եմ այդ իր այդ հարվածներից, մարմնավոր չարություններից, ու արյուծ եմ ես, ու դայի արյուծն եմ, այսինքն այդ մորթվելով ես հզոր ու ուժեղ եմ դարնում, ես հաղթական եմ դարնում, եթե չմորթվեմ ես կպարտվեմ, ես հաղթություն չեմ ունենա։ Կարճ ասաց, Աստված Հիսուսն ասեց, ով ուզում է մեծ լինի, թող փոքր լինի, ով ուզում է արյուծ լինի, թող մորթված գառ լինի, ես իմաստով ես խորհրդապատկերով սիրելիներ։ Եվ
առաջի կնիքը բացում ա, տեսեք, իրեն, լավ, միջև առաջի կնիքը բացել ես կուզենամ կարդամ հայտություն 4-րդ գլուխ 7-րդ խոսքը, որտեղ ընդեղ 4 կենթաների մասին ա գրվում, սա էլ կարևոր նշանակություն ունի, կարդանք ամենքս էս տողս իրեն։ Եվ առաջին կենթանին արյուծի նման էր, ասում էր 4 կենթաններ, կարաթորի շուրջը եւ այլ եւ այլ, 4 աչքերով լցված, ամեն կողմից տեսնում էին եւ այլ եւ այլ։ Եվ առաջին կենթանին արյուծի նման էր, եւ երկրորդ կենթանին զուարակի նման, այսինքն աչարի, ցուլի, զուարակի նման էր, եւ երրորդ կենթանին մարդի նման երես ուներ, եւ չորրորդ կենթանին թրջող արյուծի նման, արծվի նման։ Ես ուզում եմ, որ հեսա որ մեկ կնիկները բացելուց կարդանք, դուք բոլորդ էլ հիշեք ես 4 կենթաններին։ 4 կենթաններին բոլորդ էլ հիշեք, առաջի կենթանին արյուծի նման էր, երկրորդ կենթանին զուարակի նման են, երրորդ կենթանին մարդու երես ուներ, չորրորդ կենթանին թրջող արծիվ, որպես հիշեք ես 4 կենթանները ելել, որ դրանք շատ անմիջական կապ ունեն։ Լավ, մի փոքր խոսանք այդ կենթաների մասին, հետո կանցնենք առաջ։ Ասու խոսքը հետ առաջ չկա, կոնկրետ մենք նրա մեջ կհասկանանք, տեսեք, ինչ է նշանակում արյուծի նման էր, լավ, առաջի կնիկը կարդամ, հետո կանցնենք առաջ։ Եվ տեսա, երբ որ գառը այն կնիկներից մեկը բացավ, եւ այն 4 կենթանիները, կենթանիների մեկից է լսեցի, որ որոտմունքի ձայնիպես ասում էր, եկ եւ տես։ Եվ տեսա, եւ ահա մի սպիտակ ձի, եւ նրա վրա նստողը մի աղեղ ուներ, եւ մի սպիտակ, եւ մի պսակ տրվեցավ նրան, եւ նա դուրս եկավ հաղթելով եւ հաղթելու համար, առաջի կնիքը սիրեն է, տեսեք, եւ առաջի կենթանին ասեց, եկ եւ տես, որը արյուսն էր, առաջի կենթանին, տեսեք, գարը երբ որ ես կնիքը բաց անեմ, մեր այդ 7 կնիկները ես նախորոք ասեցի, որ մեր մեջ են, մեր մեջ կան գաղտնի լիքը, հայտություններ, գաղտնի բաներ, որ մենք չենք կարողանում հայտաբերել, որ մենք չենք հասկանում, ինչի համար էսի սենց արեցի, ինչի համար սա սենց կատարվեց, ախր ես չէի ուզում էսի սենց անեի, ոնց սենց եղավ, ես որոշել էի, որ սենց անեի, խիչ կարեց անեի, խիչ ստաց չեղավ եւ այլ եւ այլ, սրանք բոլորը գաղտնիկներ են մեր մեջ, որը ծածկված ա մեզանից։ Աշխարհի այդ խոսքերին ասում ա բախտս բերեց, կամ ես սենց եմ կարեցան էի, ոչ իրեններ, կամ մեր ներսում կնիկ կնքված գաղտնիքներ, որ մենք անգամ մենք ինքներս չենք հասկանում, մենք մեզ չենք ճանաչում։ Եղել ա շատ անգամ, որ ես ինձի աշխարհիկ ժամանակ, ես ինձի հայհոյել եմ, Արկադի ես ինչ արեցիր, ախր խի սենց արեցիր, հասկանում եք, ես իմ հետ, ես գիտեմ, որ խաբելը լավ բան չի, բայց խաբում ես մարդու, ես գիտեմ, որ ես մարդու հետ բարեկամ ես, լավ ես, մոտիկ ես, բայց անկախ քեզանից ստացվում ա վիճում ես, կամ կոպիտ բան ես ասում ու խայտառակ ես ընդնում ուրիշ մարդկանց մոտ, օրինակի համար եմ սա ասում, որ մենք լինենք հաղթող միշտ, որ մենք ճանաչենք, Հիսուս Քրիստոսն ասեց, եթե դուք չճանաչեք սատանայի բերդ հոգով գալիս են իրա վրա, իսկ ինքը 1000 հոգով ա, չի նստի մի հատ մտածի տենա կարա հաղթի թե չէ, հիմի մենք մտածում ենք, որ մենք չենք կարա հաղթենք սատանային, մենք առանց ասու չենք կարա հաղթենք, բա ուր ենք ուզում առանց ասու մենք պայքարենք սատանայի դեմ, ուրեմն պետք ա մենք հայտնաբերենք մեր միջի սատանայի, որպեսզի մենք ասու հզորությունը ընտրելով մենք կարողանանք հաղթենք չարին, կարողանանք հաղթել այդ չարահատկություններին, որոնք նորից եմ կրկնում մեր մեջ են, մեր չնայենք աշխարհի վրա։ Առաջի կնիքը երբ որ բացեց մորթված գառնուկը, եւ սպիտակ ձյու վրա նստած մեկը սպիտակ հանդերձներով, սպիտակ հանդերձներ տրվեցավ իրար, մի հատ նիզակ տրվեցավ իրան, եւ ինքը դուրս եկավ հաղթելով, եւ դուրս եկավ հաղթելու համար, հաղթելու համար ու հաղթելով էր դուրս գալի։ Սրա խորհրդապատկերը սիրելիներ, տեսեք որն ա, որ երբ որ մենք ամեն մի հավատացյալ, ինձանից սկսած, բոլորից վերջացած, երբ որ մենք արդարության խոսքերով, սիրո հոգիով, սենց ասած, մոտենում ենք մեկին, անկախ նրանից, թե գործի առում կլինի, թե դու, թե եկեղեցում, թե կլինի ինչ-որ մեկին վկայելու, կամ մեկին նեղության մեջ օգնելու, կամ լիքը ճանկին մեր լիքը օրինակներից, երբ որ ես մաքուր սրտով եմ մոտենում, սենց ասա, սպիտակ հանդերձներով եմ մոտենում ես,
իմ շնորհները լրի սպիտակալն է, մի մտքի մեջ հետին միտ չկա, կամ իմ մտքի մեջ չարություն չկա, կայնի սրան շահենք բերենք, սրան ցեխ ունի կամ սրան զավոտ ունի, ահագին տասանորդ կբերի մեզի, ուսես եզավ, ատես չէ, այդ մտքով չէ, լրիվ մաքուր, այն ամենահետինից սկսած, ամենաառաջավորից վերջացած, այսինքն նկատի ունեմ աղքատից, հարուստից վերջացած, բոլորին հավասար սպիտակ պետք է մենք մոտենանք, մեր գնացքը, այսինքն ձին, գնացքու նպատակը սպիտակ պետք է լինի, մեր հակի հանդերձները, շնորհները, խոսքը, սերը, սիրտը պետք է սպիտակ լինի, այսինքն պետք է մաքուր լինի, անկեղծ լինի, այն նիզակ կատարվում մեզի, տես ասման նրան նիզակ տրվեցավ, գեղարդ տրվեցավ, եւ այդ նիզակը, նիզակով, որ ասու խոսքն է, խփում եք թշնամուն, հաղթական նիզակա, որ ամեն թշնամին մեր ճանապարհի որ հանդիպի, մենք խփելու ենք այդ նիզակով, այսինքն ասու խոսքով սպանելու ենք, այսինքն մեզ հայոյողին աղոթք ենք անելու իր համար, մեր այսին խփողի երկրորդն ենք տալու, որ խփի, մեզի չարություն անող, դատող, բամբասող, պսակ դլող, պլեթող, հարվածողին կամ խաչը բարձրացնողի համար աղոթք ենք անելու մենք, ցավով լաց ենք լինելու իրանց համար, սա է հաղթությունը, սա է սպիտակ ձին, սա է սպիտակ հանդերձը, սա է այն գեղարդը, որ պետք է մենք հաղթենք, մենք իտես իսկ երկրավորի գեղարդը, որ դու ուժեղ ես, պետք է սպանես մարդկանց, պետք է տիրես ես, զավտես ես, ես աշխարհի մարմնավոր հասկացողությունը լրիվ ուրիշ գաղափար է, հոգևոր հասկացողությունը լրիվ ուրիշ գաղափար է, սիրելիներ, երկրորդ գազանը մարդու նման էր, մենք երբեմն մեղք ենք գործում, ասում ենք դե մարդ ենք էլի, դե մարմնավոր ենք էլի, դե պետք է անենք էլի, դե չենք կարա մեղք չգործենք էլի, այդ հատկությունն էլ կա մեր մեջ, մեր մեջ կա ազնվության, արդարության, առյուծ հատկություն, առաջի գազանը առյուծն էր, որ կարանք մենք հաղթենք, կարանք մենք ամեն բան անենք, Տեր Հիսուս Քրիստոսով սենց ասած զորացած լինենք, այդ գազանն է, որը սպիտակ հանդերձներու սպիտակ ձի տրվեցավ իրան, իսկ երկրորդ հատկությունը մեր մեջ կա էր նաև, որ մենք մարդ ենք, մենք մեղավոր ենք, դե պետք է մեղ գործենք, էլի, մենք մեզ մխիտարում ենք սենց ասած, երրորդ հատկությունը ցուլի նման էր, գազանի նման էր, գազանը, սիրելիներ, այսինքն ոչ թե գազանը, ընտանի կենդանի է ցուլիկը, անցած թեմայի ժամանակ մենք խոսեցինք, որ ցուլիկը մարմնավոր մեր եկամուտն է, երկրի վրայի եկամուտն է, նաև մեր հոգևոր եկամուտն է, մի հոգևոր եկամուտը որն է, որ մեկին քարոզեմ, ինքը դարձի գալ, իր հոգին փրկվի, դա իմ եկամուտն է, ես դրանով եմ ուրախանում, դրանով եմ աճում, մեծանում, Աստված դրանով է ինձ պարգևատրելու, վարձատրելու, էլի հոգևոր վարձերով, էլի հոգևոր պարգևատրումներով, մեր մեջ կա այդ ցուլը, այդ կենթանին, ընտանի կենթանին, այդ եկամուտ հասկացողությունը, որը մենք օգտագործելով մարմնավոր հասկացողության մեջ, սիրելիներ, մարմնավոր եթե երկրի վրայի մարդը, եթե կապ չունի հոգևոր եմ, բայց մարմնավոր շատ բաներ կա իմ մեջ, դեռ լրիվ ապաշխարած չեմ, դեռ ընկնիքների իմ մեջ քանդված չի, ես հասկանում եմ սենց, որ պետք է մենք հարուստ լինենք, հոգևոր ենք, մենք պետք է այս ունենանք, այն ունենանք, պետք է մենք ամենահարուստ լինենք, այդ ցուլ հասկացողությունն է, որը կնքված է իմ մեջ, անկախ ինձանից ես գնում եմ ագահության, անկախ ինձանից ասում եմ Տեր Աստված գործ տուր, գործ չունեմ, մեկ է մի հատ գործ է տալի, Տեր Աստված գոնե ամիսը մի $5 հափող աշխատեմ, գոնե էլի սես յոլա ետալու համար, մեկ էլ Աստված գործ է տալի, որ $1,000 ես աշխատեմ, ուրախանում ես ու այդ աշխատանքի ժամանակ, որ գիտես, որ ավարտես, պետք է $2,000 փող առնես քո աշխատանքի համար, որ դու 500-ի ուզեցի, բայց Աստված 40 անգամ շատ տվես քեզ, այդ աշխատանքի ժամանակ, ինչ որ մի պահը հանդիպեմ, որ պետք է խափես կամ պետք է աֆերիս քայլ անես, որ $4,000-$5,000 կստանաս, ու այդ եկամուտն է քո միջի, որ գնում է այդ ագահությանը, դու խախտում ես այդ բանը, սխալ բաներ ես անում, որ ավելի շատ փող ստանաս, հասկացեք, սիրելիներ, ամեն մարդ ունի հատկություն իր մեջ, թող ոչ մեկ չասի ինձ, ես փողից բավարարվում եմ մերիքա, այն մարդը կասի ես բավարարվում եմ, երբ որ շատ աղքատ է, բայց երբ որ ինչքան որ ուզում էր, այդքան ունեցավ, բավարարվեց, ինքը ավելին է ուզելու, երբ որ հասավ ինքը այդ ավելին, էլ ավելին է ուզելու, չկա կշտություն, չկա աշկը, չի կշտանում, տեսնելուց ականջը չի լսում, լսվելուց, ասում ասու խոսքը,
այդ հատկությունները պետք է նիկնել կամեր մեջ, մենք դրա դեմ է պետք է պայքարենք սիրելներ։ Եվ չորրորդ կենդանին արծվի պես թռչում էր, արծիվն էլ վերևից նայող հատկությունն է, հասկացողության, գիտության, աշխարհի գիտության կատարելությունն է արծիվը, կարծես թե խորհրդապատկերով ստացվածաշնչի։ Դրա համար այդ հասկացողությունն էլ ամեն մարդու մեջ կա։ Նկատած կրնեք, որ ամեն մի բանվոր, թեկուզ ամեն մի հասարակ գյուղացի մարդ պրեզիդենտի դեմ սենց հայտարարություններ է տալի, թե ինքը սխալ որոշում արեց, բդի սենց աներ։ Հասկացեք, բանվոր է ինքը, կրթությունը չունի անգամ, 8-րդ դասարանի կրթություն ընդհանրեն ունի, բայց պրեզիդենտի դեմ կամ այն գիտնականի դեմ սխալ էր ինքը, բդի սենց չաներ ու քրֆում ու հայհոյում։ Հասկացեք, սա այն արծիվ հատկությունն է, որը նորից եմ կրկնում ամեն մարդու մեջ։ Այն նորը հավատացյալը կամ ասենք թե կուզ նորը հավատել չի, մի քանի տարվա հավատացյալը, նայմը հովվին, հովվը սխալ արեց, սենց բդի չաներ, բդի սենց աներ, այդ արծիվ հասկացողությունն է, որի դեմ մենք պետք է պայքարենք սիրելներ, պետք է հայտնաբերենք մեր մեջ դա ու պետք է պայքարենք, որպեսի հաղթող լինենք։ Մնացած կնիկները հաջորդ հաղորդման ժամանակ կշարունակենք, կբացենք, այսքանով բավարարվենք, որտեղ ժամանակը արդեն մոտենում ավարտին սիրելներ, մենք ամենքս էլ պետք է հասկանանք Հիսուս Քրիստոսի հայտնությունը, պետք է մենք ունենանք, եթե Հիսուս Քրիստոսի հայտնությունը չունենանք, մենք սիրելներ, մենք կլինենք լոգ կարդացողներ, լոգ պատմություն ուսումնասիրողներ, լոգ պատմաբանական, ինչ-որ մի, ես իմ հիշողությունը մի քիչ լավ է, ես հիշում եմ Իսրայելը Հեսուն, որ պետություններին հաղթեց, ոնց հաղթեց, պատմում եմ մարդկանց, ու մարդիկ կողքից ասում են, ոխ, ես ինչ լավ հոգևոր ատենը, մեզ ոնց ասում լրիվ, դրա մեջ հոգևորություն չկա սիրելներ, դրա մեջ հոգևորություն չկա, աստվածաշնչն ասում է, գիտությունը հպարտացնում է, այդ հասկացողությունը պետք է, ես չեմ ասում սխալ է, պետք չի կամ, պետք է այդ հասկացողությունը, բայց այդ հասկացողությունը օգտագործելա պետք, հասկանալա պետք սիրելներ, իսկ եթե չես հասկանում, դա եղավ ձայն հանող ծնծղա, դա եղավ ոչինչ այդ հասկացողությունը, դրա համար Հիսուս Քրիստոսի հայտնությունն է, խոսքի փրկության հայտնությունն է։ Ես բա այսօր գնում եմ հոգևոր եղբորս հետ, լավ բաներ անում, լավ երգում, ասես ինձանից լավ է երգում այդ եղբայրը, որտեղուց է իմ մեջ նախանձ առաջանում, որտեղուց է, որ փոխանակ սիրեմ այդ եղբորը, օրհնեմ, որ լավ երգում է, լավ բառաբանում է, իմ մեջ նախանձ առաջանում, ասես նայեմ եմ թարս այդ եղբորը, կամ մի հովիվ ավելի լավ է քարոզում, նայեմ թարս եմ նայեմ, ես ինչ է, որտեղուց է իմ մեջ դա, չէ որ դա ես չեմ ուզում, իմ մեջ դա կրկնվի ու կշարունակվի այնքան ժամանակ, մինչև Հիսուս Քրիստոսի հայտությունը ես չհայտնաբերեմ իմ մեջ, մինչև իմ էությունը իմ առաջին պարզ չեն սիրելներ։ Նորից եմ կրկնեմ, այդ հայտությունը բաց անողը մորթված գարնուկն է, դու պետք է մորթվես, մինչև չմորթվես, մինչև քեզ չհալածեն, մինչև քեզ չանարգեն, մինչև քեզ չդատեմ, չվամպասեն, մինչև քեզ չհայհոյեն, եւ դու այդ քանի փոխարեն մինչև աղոտ չանես, չորթնես իրանց, դու չես մորթվի, ու քո համար չի բացվի աստվածաշնչյան այս գաղտնիքները սիրելներ։ Մենք պետք է սա հասկանանք, պետք է եւ հասկանալուց հետո ընտրենք, պետք է ընդունենք, պետք է սիրենք, հասկանում եք, որովհետեւ այլ ընտրություն մեզի չունենք, պետք է ընտրության առաջ կանգնենք, մենք պետք է մորթվենք, վերջ, այն հպարտությունը մեր պետք է կորցնենք, սպանենք, մորթենք, այն ագահությանը պետք է վերջ տանք, պետք է ամեն բան չափի մեջ նայենք, պետք է ամեն բան արդարությամբ անենք, նայենք, դա արդեն մեր մեջ մեր էությունը հայտնաբերելուց հետո նորից եմ կրկնում, մենք պետք է մորթվենք, որովհետև առաջի գլուխը հայտնության ես կարդացի, որ Հովանես իր ծառա Հովանեսին ուղարկեց, Հովանես էլ նշանակում Աստծո շնորհքը սիրելներ, Աստծո շնորհքով են խոնարհության հոգիով, մենք պետք է կարդանք Աստվածաշունչը, կարդալուց հետո Աստված ինչ պահանջում է մեզ, պետք է մորթվենք մենք, պետք է մորթվենք, պետք է խաչը բարձրանանք, իհարկե հոգևոր խորհրդով, ոչ թե ֆիզիկապես մարելով, արդեն դուք հասկանում եք ամեն ինչ էլ սիրելներ, այսքան ամեքի շինության համար, գոհանանք Աստվածանից, որ ինքը այնքան բարի է, այնքան արդար է, որ մեր ուզածի հարյուրապատիկն է ինքը տալի, մեր խնդրածին ինքը հասկացեք, ինքը կանգնած դրան մոտ անընդհատ թակում է այդ դուռը, անընդհատ է թակում, չի թակում, սպասում մի ամիս հետո գալ նորից թակի, անընդհատ թակում է, մենակ հերիքա դու բաց անես, շատ մարդիկ բաց չեն անում, ինչի համար, որտեղ Հիսուս Քրիստոսի հայտությունը չունեն, որտեղ նրանք չեն հասկանում կյանքը ինչ համար է։Հիսուս Քրիստոսի անունով ամեն։